օպերա, բալետ, կոնցերտ, ռոմանս, վոկալ շարքեր։ Միքայել Թարիվերդիևը ստեղծագործել է երաժշտության գրեթե բոլոր ժանրերում, սակայն հանրությանն առավել հայտնի է ֆիլմերի համար գրված երաժշտությամբ։ Один до Москвы. Я спросил у Ясеня. Գարնան 17 ակնթարթ, ճակատագրի հեգնանքը, Օլգա Սերգեևնա, Թարիվերդիևը հեղինակ է շուրջ 130 ֆիլմերի երաժշտության։ Նրա երգերը սիրված են խորհրդային տարիներից։ Միքայել Թարիվերդիևը գրել է երաժշտություն նաև թատերական ներկայացումների և ռադիոբեմադրությունների համար։ Արամ Խաչատրյան համերգասրահում հավաքվածները Թարիվերդիևի երաժշտարվեստի սիրահարներն են։ Հոբելյանական համերգը վարեց կոմպոզիտորի կինը, Վերա Թարիվերդիևան։ Կոմպոզիտորին նվիրված համերգ Հայաստանում առաջին անգամ չէ, որ տեղի է ունենում։ Սա վկայում է, որ Թարիվերդիևի հայրենիքում հիշում ու գնահատում են նրա ստեղծագործական ժառանգությունը, ասաց կոմպոզիտորի կինը։ Նրան սիրում ու գնահատում են իր մարդկային մեծահոգության համար, որն առկա է նրա երաժշտության մեջ։ Մարդիկ ապրում են իրենց հոգսերով, կենցաղով և երբեմն ցանկանում են կտրվել դրանից, իսկ Թարիվերդիևի երաժշտությունը տալիս է այդ հնարավորությունը։ Միքայել Թարիվերդիևը սովորել է Մոսկվայի Գնեսիների անվան երաժշտական ինստիտուտում։ Նրա ղեկավարը Արամ Խաչատրյանն է եղել, որին նա ամբողջ կյանքում համարել է իր մեծագույն ուսուցիչը։ Նրա օգնությամբ է երաժշտության մեջ ընտրել իր սեփական ձեռագիրը, ուղղությունն ու ոճը։ Առաջին վոկալ շարքը հենց նրա ազդեցությամբ է գրել։ Միքայել Թարիվերդիևը հիմնադրել և ղեկավարել է Ռուսաստանի կինեմատոգրաֆիստների միության կինոյի կոմպոզիտորների գիլդիան։ Հազար 1975 թվականին հիմնադրված Meridian Vocal Trio-ն կատարեց կոմպոզիտորի «Հիշիր այս պահը» վոկալ շարքը։ Երաժիշտները 1980 թվականից համագործակցել են կոմպոզիտորի հետ և նրա մի շարք ստեղծագործությունների առաջին կատարողներն են։ Անդրեյ Վոլնեսենսկու խոսքերով գրված «Հիշիր այս պահը» վոկալ շարքը կոմպոզիտորի հետ մեր համատեղ առաջին աշխատանքն է։ Միքայել Թարիվերդիևը հենց այս շարքը ներկայացրեց մեզ այդ աշխատանքը սկսելիս։ Մինչ օրս այն բացի մեզնից ոչ ոք դեռ չի կատարել։ Համերգին մասնակցում են Ռուսաստանից ժամանած երաժիշտներ և հայ կատարողներ։ Թեհմինե Զարյանը կատարեց ձայնի ու նվագախմբի համար գրված կոնցերտը։ Համերգը ղեկավարում էր դիրիժոր Ռուբեն Ասատրյանը։ Ռուսաստանից ժամանած Ալեքսեյ Գորիբոլը հնչեցրեց կոմպոզիտորի «Մինչ հանդիպում տղաներ» դաշնամուրային պրելուդը։ Շատ հաճելի է, ճեմ ասրահով անցնելիս տեսա մեծ թվով մարդկանց, որոնք եկել են ներկա գտնվելու այս համերգին, իսկ դա նշանակում է, որ Միքայել Թարիվերդիևի երաժշտությունը նախկինի պես պահանջված է և ազդեցություն է թողնում մարդկանց վրա։ Նրա ռոմանտիկ երաժշտությունը մարդկանց հատուկ տրամադրություն է փոխանցում։ Կոմպոզիտոր Միքայել Թարիվերդիևը ստեղծել է ինքնատիպ, չկրկնվող, միևնույն ժամանակ պարզ ու մարդկանց սրտերին դիպչող երաժշտություն, որն առաջին իսկ տակտերից ճանաչելի է դառնում, ասում են նրա ժամանակակիցները։ Հոբելյանական համերգի ավարտին հնչեցին կոմպոզիտորի ֆիլմերի համար գրված մեղեդիներից։ Մարի Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Ձայնագիր։